այն դեպքերում, երբ որ հարկադիր կատարման ծառայությունից ստանում են, հա, արգելանգնելու մասին որոշում եւ անակնկալի գալով, որ իրենց նկատմամբ կայացվել է վարչական պատասխանատվության միջոց որոշում, ուստի կարող են, հա, այս գործի շրջանակներում անչափ դատարան դիմել եւ նաեւ այս գործը վկայակոչելով սույն գործով ստանալ արդյունավետ դատական պաշտպանություն, կարծում դատարանները արդեն միանշանակորեն այդ պրակտիկան չեն շարունակի, այսինքն մերժեն հայցադիմի ընդունումը։ Եվ ի վերջո, հա, կարևորը այս գործում, որպես կարևոր, հա, իրավական նաեւ խնդիր, ինչպես նաեւ հաստական անգամանք, անձը պաշտական ինտերնետային կայքում տեղադրելու արդյունքում, հա, համարում են, որ անձը ծանուցված է վարչական ակտի մասին, սակայն անձը ամեն դեպքում պարտավոր չէ ամեն անգամ մտնել, հա, ինտերնետային կայք, ամեն անգամ ելնել այն կախավարկածից, որ ինքը իրավախախտում է թույլ տվել, իրավախախտ է, զանցարու է, եւ ամեն անգամ հնարավորություն ստեղծել իր համար մտնել այդ կայք եւ տեսնել, արդյոք վարչական պատասխանատվություն նշանակելու մասին որոշումներ արկա են թե ոչ։ Համենայն դեպս ինտերնետային կայքում հրապարակելը թեկուզ եւ օրենքով սահմանված է, սակայն մի շար գործողություններ սպառելուց հետո վարչական մարմինը նոր կարող է տեղադրել այդ որոշումը կայքում, ու նմանատիպ գործերով, երբ դատական գործերը քննում են դատան, դատաները կարող են հենց հատկապես ուշադրություն դարձնել այդ հանգամանքներին, այսինքն միայն չվերցնել ազդարակետերում ծանուցման, հա, այդ կապված ապացույցը եւ համարել դա արդեն բավական է։ Դա կարծում եմ նմանատիպ գործով, հա, շատ կարևոր էր նաև այս խնդրի լուծմանը, երբ վերակնիչ դատարանը փաստորեն հաստատեց մեկ անգամ ևս, որ ուղղակի տեղադրելը որոշումը կայքում, դա դեռ բավարար չէ։